Էդ որ ասում եմ, չի խոսում, չի լսում։ Էդ երեխու հետ ա եղել, էդի 5 տարեկան ա, այն փոքրը 3 տարեկան ա եղել։ Էդ երեխան եկալ ա, այն 3 տարեկանը չի եկել։ Եթե այնտեղ ինչ ա կատարվել, բախչի տակը։ Բայց այդ երեխան շատ ուժեղ վախեցած էր։ Այնքան լացում էր, այնքան լացում էր։ Չի կարողանում խոսել, բայց չէին կարողանում դրան խոսցնել։ Էն ոնց էր լացում, իրանց խտեն։ Դաժե որ էդ մելիցին շորերն էլ հագած եկան, սես կաղնեցին, էդ երեխան մի անգամից տեսավ ու էդ տենց վախեցավ, ոչ մի բան չէր ասում։ Բայց մի անգամ մեկ էլ մի ժամից հետո ասեց՝ գալիս եմ։ Ասեց, ձեռը բռնեցին, տարին։ Տարին, մի ժամից եկան։ Դե ինչ ասեց, ինչ չասեց, ես չեմ իմանում։ Դե ասել է չի կարողանում։ Դե էլ չի կարող, էն էս մատով ցույց ա տան, ով որ տարալ ա, որտեղ ելել են այնտեղ։ Տարալ են այնտեղ։ Մոտ ա այդ տեղը գյուղը։ Էս ա էլի, սես պատստան, այդ դաշտում ա։ Այն բաց դաշտում։ Հա, հա, այդ ուղիղ գնացել ա։ Թե ուր ա գնացել, չգիտեմ։ Դե գնացել ա։ Ախր փոքր երեխա է, մտածում եմ, ինքը հեռու չի կարա գնա, 3 տարեկան։ Բայց ակտիվ երեխա է, ասում են, ես չեմ տեսել։ Հա, ես, հա, ես էլ երեխան, եթե ինչ որ գայլ լինի բռնած կամ եսի, ինչ որ մի բան լինի բռնած, էդի կամ շորերը կմնա, կամ ոսկոր կնի, կամ կտանը մի քիչ հեռու կուտի, չէ՞։ Դե հիմա շոր չկա, կոշիկը չկա, ոչ մի բան չկա։